Օրհնյալին եք ամենքդ մեր Տեր Հիսուս Քրիստոսից։ Թող Տերն իր երեսը փայլեցնի ամենքիդ վրա։ Ողորմի ձեզ, լսի ձեր աղոթքը։ Ձեր օրհնանքը բարձրանա Տիրոջ մոտ, և նրա աղոթքի պատասխանները հասնեն ձեզ։ Օրհնյալին եք Տիրոջից, ամեն։ Նախքան կանդրադառնանք օրվա խորհրդին, որովհետև Սուրբ գիրքն ասում է, թե ամեն բանից առաջ աղոթք և աղաչանք մատուցեք երկրի, իշխանավորների, ամենքի համար, բայց ամեն բանից առաջ ասում է աղոթք մատուցեք երկրի և իշխանավորների համար, որպեսի խաղաղությամբ, աստվածապաշտությամբ կյանք վարենք, ամեն։ Ուզում եմ մեր եկեղեցում գործող սովորության համաձայն, բայց ոչ թե սովորույթի ուժով, սովորության համաձայն, բայց հավատքի ուժով աղոթենք մեր երկրի և մեր ժողովրդի համար։ Նախքան մեր աղոթելը, ուզում եմ, որ մեր աղոթքը իսկապես սուրբգրային հիմք ունենա, և երբ որ մենք աղոթում ենք Սուրբ գրքով, և մենք աղոթում ենք այն խորհրդով, որը Սուրբ Հոգին բացել է մեզ համար, մեր աղոթքի զորությունը տասնապատկվում է և մեր հավատքն ավելանում է, ամեն։ Այսպիսով ուզում եմ երկու տեղ նշել աղոթքի համար, և այդ աղոթքով մենք աղոթենք։ Այսօր մեր երկիրը գիտեք, որ անցնում է դժվար ճանապարհների միջով։ Թագավորած և մնացորդած գրքերում մենք տեսնում ենք, որ թագավորներ կային, ովքեր ձեռնամուխ եղան երկրի շինությանը, բայց այդ ընթացքում արտաքին թշնամին սպառնում էր նրանց։ Դրանցից մեկը Հովսապատն էր, և 20-րդ գլխում, մնացորդած գրքերի 20-րդ գլխում, առաջին թե երկրորդ, ասում են, և Հովսապատին տեղեկացրեցին, որ Ասորեստանից մեծ բանակ է գալիս դեպի քեզ, և Հովսապատը վախեցավ, և իր երեսը ուղեց Տիրոջը փնտրելու ժողովրդի հետ միասին։ Գիտեք, այսօր մեր երկրի վրա մեծ սպառնալիքներ կա, այսօր մեր երկրի դեմ ուղված շատ-շատ ճնշումներ կա, բայց գիտեք, մենք այդ ամենից չենք վախենում։ Ինչի չենք վախենում, որովհետև գիտենք, ում ենք ապավինել, ամեն։ Տերն է, որ մեզ համար պիտի պատերազմի, թեև մարդկային վախեր ունենք, թեև կասկածներ ունենք, թեև ներքին անհանգստություններ ունենք, և հենց այդ անհանգստություններն են, որ մենք մեր բոլոր վախերը բերում ենք խաչի մոտ, Տիրոջ մոտ։ Գիտեք, Հակոբը, երբ որ այն գիշեր մենամարտում էր հրեշտակի հետ, Հակոբը չէր մենամարտում իր եսասիրական նկարտումներից, չէր մենամարտում իր ծրագրերի համար, իր կարիերայի համար չէր մենամարտում։ Մենք տեսնում ենք, որ դրանից առաջ եկած բոլոր ճանապարհների մեջ, երբ որ Աստված Հակոբին տարել էր Լաբանի մոտ, բոլոր խոստմունքները կատարել էր, և Աստված Հակոբին ասել էր, հիմա ժամանակն է, վեր կաց գնա քո հոր տունը, և ես այնտեղ քեզ պիտի օրհնեմ։ Եվ Տիրոջ խոսքի համեմատ Հակոբը, երբ որ վերադառնում է գետի ափին, իրեն լուր են տալիս, որ Եսավը 400 հոգանոց ջոկատով գալիս է դեպի քեզ, ընդառաջ։ Հակոբի սիրտը վախ է ընկնում, և այդպես էլ գրված է, Հակոբը վախեցավ, չլնի թե Եսավը գա զարկի մորը մանկանց հետ միասին, և Հակոբը մենամարտեց հրեշտակի հետ, աղոթքով, հենց Տերը զորացրեց Հակոբին, որպեսի Հակոբը Տիրոջ շնորհքով մենամարտի հրեշտակի հետ, և ասի, մինչև չորնես բաց չեմ թողնի, և ասեց, քո անունը ինչ է, ասեց, իմ անունը Հակոբ է, որ կոչվում է խորամանկ, ասեց, այսուհետև դու Հակոբ չես լինի, այլ Իսրայել, որ նշանակում է Աստծո հետ թագավորող, քանի որ մենամարտեցիր Աստծո հետ և հաղթեցիր, մարդկանց մեջ էլ զորավոր պիտի լինես, ամեն։ Ահա հենց այս խոստմունքներով Հակոբը մոտեցավ, այս վախերով մոտեցավ և աղոթեց Տիրոջը, և Տերը մեծապես ընդունեց Հակոբի աղոթքը և իր օրհնանքը արձակեց նրա ու նրա սերունդների վրա։ Կարող ենք խոնարեցնել մեր գլուխները Աստծո առաջ, մեր սրտերը բերենք Տիրոջ առաջ և աղոթենք Տիրոջը, խնդրենք, որ
Տերը մեր երկրի 4 կողմը ամուր պարիս տնի, պաշտպանի, իր զորավոր հրեշտակներին ուղարկի, որպեսի պաշտպանի մեր երկրի սահմանները, իմաստություն տա մեր երկրի ղեկավարներին, կառավարողներին, բանակային հրամանատարներին, բոլոր նրանց, ովքեր իշխանությունների մեջ են, բոլոր նրանց, ովքեր որ այսօր գործում են, ովքեր որ այսօր իսկապես դժվար է նրանց աշխատանքը եւ իսկապես նրանք կարիք ունեն Աստծո ժողովրդի աղոթքների զորակցությանը։ Ամեն։ Ալելույա քեզ, Տեր, ով Տերերի Տեր եւ Թագավորների Թագավոր, Հիսուս Աստծո որդի, ինչպես քո խոստմունքն ասում է, ինչ որ խնդրեք իմ անունով, որից պիտի առնեք, ամեն աղոթքի պատասխանները պիտի առնեք, եթե ձեր սրտում չերկմտեք։ Տեր, շնորհակալ ենք մեր երկրի համար, իմ Տեր, մեր հող ու ջրի համար, իմ Տեր Աստված։ Տեր, աղոթում ենք, որպեսի օրհնես մեր երկիրն ու մեր ժողովրդին, իմ Տեր, աղոթում ենք, որ պահես մեր ժողովրդին, մեր երկիրը, Տեր, չարի ամեն ծրագրերից, Տեր, դիվային ամեն պլաններից, իմ Տեր Աստված։ Դու տեսնում ես, թե թշնամու շտաբերում, իմ Տեր Աստված, ինչպիսի չար պլաններ են մշակում նրանք մեր երկրի դեմ, բայց դու տեսնում ես եւ ծիծաղում ես դրանց վրա, Տեր, որովհետեւ քո ժողովուրդը պիտի աղաղակի քեզ, Տեր, եւ դու պիտի փչացնես մեր երկրի դեմ շինված ամեն չար գործիքները, Տեր, եւ դրանք երբևիցե չպիտի հաջողվեն, ով մեծ Աստված, որովհետեւ մենք ապավինել ենք քո զորությանը, Տեր, նրանք, ովքեր ապավինել են իրենց բազուկին, Տեր, ապավինել են իրենց տեխնիկայի շատությանը, Տեր, նրանք պիտի գլորվեն, Տեր, բայց մենք, որ ապավինել ենք քո զորությանը, դարձյալ ոտքի պիտի կանգնենք, Տեր, եւ պիտի օրհնենք քո Սուրբ անունը, Տեր։ Շնորհակալ ենք, Տեր, օրհնում ենք մեր երկրի իշխանավորներին, բանակային հրամանատարներին, բոլոր նրանց, ովքեր իշխանությունների մեջ են, Տեր, աղոթում ենք, Տեր, որ մեր երկրի բոլոր իշխանավորների մեջ, Տեր, թե ընդդիմության, Տեր, թե իշխանավորների բոլորի մեջ, աղոթում ենք, որ միասնություն եւ միություն բելես, Տեր։ Շնորհակալ ենք, Տեր, ամենայն փառքերը քեզ ենք տալիս, Տեր, Հիսուս Քրիստոս Նազովրեցու անունով, եւ քո եկեղեցին ասում է ամեն, Տեր, հալելույա, հալելույա, օրհնյա լինի Տիրոջ անունը։ Գիտեք, մենք մի մտայնություն պետք է ունենանք, երբ որ մենք աղոթում ենք, Աստված մեզ խոստացել է, ես լսում եմ ձեր աղոթքը։ Երբեք դա կապված չէ մեր զգացմունքների հետ։ Մենք կարող ենք լինել տխուր, մենք կարող ենք հուզախառն լինել, եթե մի քիչ էլ էմոցիոնալ մարդ ենք, մեր հույզերը կարող են փոթորկվել, բայց սրանից երբեք Աստծո ճշմարտությունը տեղից իրար չի գալիս, այն հավիտյան հաստատուն է, Տիրոջ խոստումքը հավիտյան հաստատուն է, ամեն։ Այ հենց ես համարձակությամբ մոտենանք շնորհած գահին, ինչպես Եբրայեցիների թղթի հեղինակն է ասում, համարձակության մոտենանք շնորհած գահին, անհրաժեշտության պահին, նրանից օգնություն աղաղակելու, օգնություն խնդրելու համար, ամեն, ամեն, օրհնյա լինի Տիրոջ անունը։ Հիմա դառնանք օրվա խորհրդին, այսօր հրաշալի օր է, ամեն, այո, այսօր Տիրոջ օրն է, այսօր հարության օր է։ Հիմա գուցե մեկն ասի, օ, գոր եղբայր, դուք սխալվում եք, գուցե շփոթել եք ինչ-որ մի բան, այսօր ծաղկազարդ է, այսօր հարության տոնը չէ։ Այո, այսօր հարության տոնը չէ, այսօր ծաղկազարդի տոն է, բայց հարության օր է, այսօր միաշաբթի է, որ օրը Տերը հարություն առավ։ Գիտեք, շաբաթից հետո հաջորդում է միաշաբթին, մեր օրերի մեջ սկսվում է, մենք սկսում ենք երկու շաբթից, չէ՞, բայց շաբաթը իսկապես սկսում է հենց միաշաբթից։ Մեր հայերեն լեզվի մեջ եւ ռուսերենում շատ ավելի գեղեցիկ է հնչում, ասում է վասկրեսնի ձեն, վասկրեսենի, հարության օր, հայերենում ասում է կիրակի, Տիրոջ օր, հետեւաբար այսօր մի հրաշալի օր է, Տիրոջ օր է, հարության օր է։ Այս խորհուրդը կատարվեց այսօրը եւ ամեն կիրակի, ամեն հարության օր հրաշալի օր է ամենքիս համար։ Եթե մենք Սուրբ Գրքում նայենք, Տիրոջ օրվա հետ շատ խորհուրդներ կա կապված։ Եվ նույնիսկ Մարգարեն ասում է, այդ օրը կլինի Տիրոջ օր։
Երբ Հովանեսը գրում էր հայտնության գիրքը, երբ նախաբանն ավարտում է, ասում է, թե Հիսուս Քրիստոսի հայտնությունը, որ տվեց, որ գրի առնի, երբ որ սկսում է նկարագրել հայտնությունը, իր տեսիլքը այսպես է ասում. Տիրոջ օրը հոգու մեջ էի. Այո, ամեն. Տիրոջ օրը բոլոր քրիստոնյաները պետք է լինեն հոգու մեջ. Աշխարհը տիրոջ օրը զբաղված է իր գործերով, զանազան, բազում զբաղված են, ժամանակ չկա աշխարհի համար, տարբեր գործերով են զբաղված, բայց քրիստոնյայի համար, հավատացյալ ժողովրդի համար, Աստծո զավակների համար, տիրոջ օրը մենք պետք է լինենք մի տեղ, և դա հոգու մեջ է։ Մենք պետք է լինենք տիրոջ օրը հոգու մեջ, այլ ոչ մի տեղ մենք գնալու չունենք։ Տիրոջ օրը, հարության օրը, կիրակի օրը մենք պետք է լինենք հոգու մեջ, այնուհետև շարունակում է խոսալը, և այսպես է ասում Հովանեսը, այդ օրը, որ հոգու մեջ էի, և ետևիցս մի զորեղ ձայն լսեցի, փողի ձայնի պես, որ ասում էր. Հովանեսը իր կոչման համաձայն ստացավ աշխարհի մարդկության ժողովրդի, իր ժողովրդի և ամբողջ մարդկության ապագայի համար Հիսուս Քրիստոսի հայտնած տեսիլքը։ Բայց երբ դու կիրակի օրը հոգու մեջ ես, երկրպագում ես տիրոջը, այն զորեղ ձայնը, որ խոսացել է Հովանեսի հետ, խոսում է նաև քեզ հետ, և հոգու մեջ լինելով դու լսում ես, և մի զորեղ ձայն լսեցի իմ հետևից, որ ինձ ասում էր, մի վախեցիր, խոսում է քո կյանքի համար, խոսում է քո ծառայության համար, խոսում է քո ապագայի համար, խոսում է այն վախերի համար, որ դու վախենում ես, խոսում է այն կասկածների համար, որ դու ունես, խոսում է այն բոլոր տարակուսանքների, այն բոլոր անհուսությունների, չարի բերած ամեն կասկածների ու վախերի համար, որ քեզ խոսում է այդ ձայնը քո հետևից զորացնում, ասում է քո ապագայի համար, ինչ որ մի բան հայտնում եք ես, որովհետև տիրոջ օրը դու հոգու մեջ ես։ Եթե դու տիրոջ օրը այլ գործերով ես զբաղված, մենք ակնկալիք չունենանք, որ Տերը կարող է մեզ ինչ որ մի բան հայտնել, մենք ունենք մեկ տեղ այդ օրը հոգու մեջ լինելու։ Ամեն։ Մաթեոս ավետարանում մենք ընթերցում ենք 21-րդ գլխում, ասում է, երբ որ Տերը մտնում էր Երուսաղեմ ծաղկազարդի ժամանակ, ծաղկազարդի տոնին, ասում է, ամբողջ ժողովուրդը աղաղակում էր, քիչ առաջ այստեղից Շուշանը շատ գեղեցիկ ներկայացրեց, տիրոջ ժողովուրդը ողջունում էր, օշնում էր, աղաղակում էր, փառք էր տալիս և ասում էր, օշնյալ է նա, որ տիրոջ անունով է գալիս, Օֆսաննա Դավթի որդուն, կարող ենք ասել Օֆսաննա Դավթի որդուն, օշնյալ է նա, որ տիրոջ անունով է գալիս, գիտեք նա դարձյալ պատրաստվում է գա, նա մեկ անգամ չէ, որ եկավ Երուսաղեմ, նա դարձյալ պատրաստվում է վերադառնալու, և դարձյալ իր ժողովուրդը օրհնության աղաղակներով պետք է դիմավորի տիրոջը, ամեն ժամանակ օրհնություն բարձրացնելով նրան։ Եվ գրում է, ասում է, ժողովուրդն այնպես էր օրհնում, որ ամբողջ Երուսաղեմը, ամբողջ քաղաքը դղրդում էր օրհնանքի ձայնից, և սրանից իհարկե կրոնավորները, փարիսեցիները, աշխարհականները սկսեցին հանդիմանել, ասեցին, լռեցրու քո ժողովրդին, և Տեր Հիսուսն ասեց, ճշմարիտ եմ ասում, եթե ես նրանց լռեցնեմ, քարերը պիտի աղաղակեն, բայց մենք չենք ուզում, որ մեր փոխարեն քարերն աղաղակեն, ամեն, քանի որ մենք տիրոջ ժողովուրդն ենք և պիտի հրճակենք նրա գալուստը, ամեն, և Սաղմոս 107-ն ասում է, գոհացեք տիրոջից, քանի որ նա բարի է, քանի որ նրա ողորմությունը հավիտյան է, ամեն, Ռաֆի եղբայրը ասում էր, հիմա այստեղ Շուշանը կօգնի մեզ, որ մի քիչ լացենք, հիմա եկեք ասենք Շուշանը թող օգնի մեզ, որ գոհություն բարձրացնենք, ես երկով երկենք ասենք մի փոքրիկ հառատող գոհանանք տիրոջից, գոհացեք տիրոջից, ծնծության աղաղակով, սիրելի տիրոջ ժողովուրդ, քո փրկությունը ավելի մոտ է, քան այն ժամանակ, երբ հավատացիր,
Գողացեք տիրոջից, քանի որ բարի է, քանի որ նրա օրհնությունը հավիտյան է. Հալելույա! Գողացեք տիրոջից, քանի որ բարի է, քանի որ նրա օրհնությունը հավիտյան է. Լայ, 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 Գողացեք տիրոջից, քանի որ բարի է, քանի որ նրա օրհնությունը հավիտյան է. Քանի որ բարի է, քանի որ նրա օրհնությունը հավիտյան է. Հալելույա քեզ Տեր, Աստծո որդի բարք քեզ, գիտենք որ շուտով պիտի վերադառնաս Տեր, և մենք օրհնության, գոհության աղաղակ ենք բարձրացնում քեզ Տեր, այնպես որ աշխարհը դղրդային Տեր, բարք քեզ, Հալելույա. Շնորհակալություն. Երբ որ փառաբանություն եւ երկրպագություն է լինում, անկեղծ եմ ասում, ես դրանից հետո որքան էլ պատգամին պատրաստված եմ լինում, քարոզելու ցանկությունս բոլորովին գնում է։ Եվ չեմ ցանկանում որևէ բան քարոզել, այդպես այնքան հաճախ է պատահում մեր մոտ, եւ մտնում եք երկրպագության մեջ, եւ ասում եմ Տեր, ես այսքանից հետո ինչ պիտի խոսամ, երբ որ դու քո քաղցր ներկայությամբ հայտնում ես քեզ Տեր, երբ որ դու գալիս ես եւ սրտերն են փոխվում, երբ որ դու գալիս ես եւ մեր սրտերը բժշկվում են, երբ որ դու գալիս ես մենք մխիթարվում ենք, այսքանից հետո ես ինչ կարող եմ քարոզել Տեր, երբ որ դու այստեղ ես։ Ամեն, ամեն։ Բայց Աստծո խոսքը մեզ ասում է, որ մենք պիտի նայենք Սուրբ Գրքին, որը լուսավորում է մեր գնալիք ճանապարհը այս խավար աշխարհի մեջ։ Աստծո խոսքն է, որ մեզ լույս է տալիս, հավատք է տալիս, շնորհք է փոխանցում և զորացնում է այս խավար դարաշրջանի մեջ։ Եվ այսպիսով ուզում եմ մենք դառնանք պատգամի բուն թեմային և նյութին։ Նախաբանը մի քիչ երկար էր, սա նախաբանի փոխարեն էր։ Պատգամի վերնագիրը, ուզում եմ մենք վերնագիրն իմանանք, այնուհետև անցնենք բովանդակային մասին։ Հետևյալն է, տեսիլքը մեզ ուժ է տալիս գործելու, և մենք Սուրբ Գրքում դրանք շատ գեղեցիկ կերպով տեսնում ենք։ Ուզում եմ մենք մի պահ նայենք Ղուկաս ավետարանի 9-րդ գլուխ 51-րդ խոսքը։ Իհարկե դրանից առաջ ընթերցում ենք, շատ բաներ ենք տեսնում, բժշկություններ, ազատագրություններ, բայց ուզում եմ մենք կենտրոնանանք հենց այս խոսքի վրա, որը կապված է հենց պատգամի հետ։ Եվ երբ աշխարից նրա վերցվելու ժամանակը հասավ, նա իր երեսը հաստատապես դարձրեց դեպի Երուսաղեմ գնալու։ Հիսուս Քրիստոսն Աստծո որդին հստակ գիտեր, ինքը ինչի համար է աշխարհ եկել, որն է իր նպատակը, եթե մենք հիշում ենք, Սամարացի կնոջ հետ ջրհորի մոտ խոսալուց, երբ որ այս կնոջը խոսաց, սիրտը բժշկեց նրա վատ կյանքից, հուսահատ կյանքից, որ գուցե այդ կինը մտածում էր ինքը ում է պետք, 5 ամուսին է փոխել, և հիմա իրան ինչ է մնում, այս կյանքից կմեռնի, կգնա, այն ամուսին էլ ում հետ ապրում է, նրանը չէ։ Եվ ասում է, Տեր, ես տեսա, որ դու մի մարգարե ես, և գիտենք, որ Մեսիան պիտի գա, և Հիսուսն ասեց, անսպասելի, այն, որ քեզ հետ խոսում է, նա է։ Գիտեք, սա շատ անսպասելի է, ժամանակներ կա, որ Աստված մեզ հետ խոսում է, և մենք գուցե չենք էլ հասկանում, սովորական առօրյա մի բան ենք դարձնում, բայց Տերն ասում է, քեզ հետ, որ խոսում է, նա է, Մեսիան է, և Սուրբ Հոգին է, որ Մեսիայի ձայնը հնչեցնում է մեր սրտերի մեջ, ամեն։ Եվ այստեղ, և որ աշակերտները գալիս են, և տեսնում են, որ Քրիստոսը հաղորդակցվում է մի Սամարացի կնոջ հետ, որ հարիր չէր հրեաներին,
Եվ կերակուր էին բերել, որպեսի հաց ուտեն, չգիտեմ ինչ էին բերել, բուտերբրոդներ, բրդուճներ, բերել էին, բայց Հիսուսն ասեց, ես մի կերակուր ունեմ, դա հոր կամքը կատարելն է, որ ուտում եմ, նա հստակ գիտեր իր նպատակը, գիտեր ինչի համար է եկել այս երկիր և հստակ իր երեսը դարձուն է դեպի Երուսաղեմ գնալու, թեև նա գիտեր իրեն Երուսաղեմում ինչ է սպասվում, նրան Երուսաղեմում սպասվում էր չարչարանք, նեղություն, խաչելություն, տառապանք, մահ, հարություն և հաղթանակ, ինչն էր նրան տանում դեպի Երուսաղեմ, ուրախության հույսը, նպատակը, տեսիլքը, որը ուներ իր սրտի մեջ, հոր տեսիլքը, որ նրա սրտի մեջ էր։ Գիտեք, մեր սրտի մեջ էլ, երբ որ վառվում է երկնային տեսիլքը, մենք շարժվում ենք դեպի Երուսաղեմ, հոգևոր Երուսաղեմ, դեպի խաչը, դեպի Քրիստոսի խաչը, որտեղից գալիս է մեր հաղթանակը։ Գիտեք, շատ ժամանակ մենք սովորություն ունենք Հիսուսի ֆիլմը նայելուց կամ խաչի մասին խոսալուց տխրել, հուզական, ինչ-որ ապրումներ ունենալ, իհարկե մենք տեսնում ենք, որ սա դժվար բան է, բայց սա մարդկայինն է, բայց ես ուզում եմ, որ մենք խաչի մյուս կողմն էլ նայենք, հենց այստեղից էր բխում հաղթանակը, հենց խաչից է, որ բխում է ուրախությունը, հենց խաչից է, որ բխում է այն ամենը, որ մեր կյանքերը փոխում են, եթե Քրիստոս իր երեսը չդարձներ դեպի Երուսաղեմ գնալու, մենք այստեղ չէինք լինի, մենք փրկված չէինք լինի և դարձյալ մեռած կլինեինք մեր մեղքերի մեջ, հենց Քրիստոսի երեսն էր, որ դարձրեց հաստատակամորեն դեպի Երուսաղեմ գնալու, և դա եղավ մեր փրկության գինը, ոչինչ նրան չխանգարեց իր նպատակից շեղվելու համար, դրանից առաջ մի հետաքրքիր միջադեպի ենք մենք հանդիպում, Աստծո խոսքը մեզ ասում է, որ Քրիստոս մարդ էր և ենթակա հույզերի, նա արտասվում էր, ժպտում էր, հումոր էր անում, նույնիսկ բարկանում էր, ասում է կանգնեց և լացեց Երուսաղեմի վրա և ասեց, ով Երուսաղեմ, Երուսաղեմ, քո տունը քեզ ավերակ է թողնվելու, քանի որ դու չճանաչեցիր քո այցելության ժամանակը, քանի անգամ փորձեցի քեզ հավաքել իմ թևերի տակ, ինչպես հավն է հավաքում իր ճտերին, բայց դուք չուզեցիք, Քրիստոս արտասվում էր Երուսաղեմի համար, գիտեք Քրիստոս այսօր նաև արտասվում էր եկեղեցու համար, նա շարունակ ձայն է տալիս և իր եկեղեցուն կանչում է դեպի խաչը, դեպի հաղթանակը, ոչ թե անձնակենտրոն կյանքը, այլ աստվածակենտրոն կյանքը, Քրիստոսակենտրոն կյանքը, դեպի խաչակենտրոն կյանքը, որը մեր կյանքում ապահովելու է հաղթանակ և օրհնություն։ Եվ մենք տեսնում ենք, որ Քրիստոս ուներ այս հույզերը, բայց 30-31-րդ համարներում Ղուկաս ավետարան 9-րդ գլխի տեսնում ենք այլակերպության լեռան վրա, ասում է և նրան երևացին Հիսուսին, Եղիան և Մովսեսը, և նրա հետ խոսում էին նրա մահվան մասին, որ տեղի է ունենալու Երուսաղեմում, թեև Քրիստոսը գիտեր այդ նպատակը ինչի համար է գնում, բայց քանի որ ենթակա էր նաև մարդկային հույզերի, իր համար դժվար էր, եկեք հիշեն Գեցսեմանիի պարտեզը, ասում է, ինչ ջերմեռան դուրեն աղոթում էր և նրա քրտինքը կարծես արյան կաթիլների պես դուրս էր գալիս նրանից և մի հրեշտակ կար, որ գալիս էր և նրան զորացնում էր։ Գիտեք, դեպի խաչը քայլելու մեր ճանապարհին Աստված մեզ երբեք միայնակ չի թողնում, նա մեզ հետ խոսում է, գուցե տեսիլքով, գուցե երազով, բայց առաջին և հիմնական ճանապարհը, որ նա մեզ հետ խոսում է, նա Աստծո խոսքն է և Սուրբ Հոգին, որ մեզ համար բացում է Աստվածային ճշմարտությունը և իր շնորհքով զորացնում է մեզ, որպեսի որքան էլ դժվար է, մենք կարողանանք մոտենալ խաչին, սա պայքար է, այդքան էլ հեշտ չէ, որ մենք մեր անձը կարողանանք դնել խաչի վրա, մենք մեր եսը դնել խաչի վրա, ով սիրում է ինձ, թող վերցնի իր խաչը և գա իմ հետևից, մենք կարիք ունենք ամեն օր վերցնելու մեր խաչը, բայց այդ խաչը մենք մեր մարմնավոր ուժելու կրելու կարողություն չունենք, այլ Սուրբ Հոգին է, որ մեզ ուժ և կարողություն է հաղորդում, որպեսի մենք կարողանանք կրել այդ խաչը և քայլել դեպի այն նպատակը, որ Աստված ունի մեզ համար, ամեն։
Հետևաբար Քրիստոսին մղողը դեպի գործերը տեսիլքն էր, երկնային տեսիլքը, նպատակը. Ես խոսում եմ տեսիլքների մասին, որ սա նպատակ է, մոտիվացիա, ինչի համար է սա անում. Ձեզանից շատերը օր ու գիշեր աշխատում են ձեր երեխաների համար. Որպեսի ինչ անեք, նրանց տակ հույս եւ ապագա, որպեսի նրանց կյանքը լավ լինի. Եթե մենք մարդ լինելով այս տեսիլքն ունենք մեր երեխաների համար, ապա որքան ավելի հայրը, որ Երեմիա մարգարեության 29:11-րդ համարում ասում է, ես ձեզ համար լավ խորհուրդներ ունեմ, որպեսի ձեզ տամ հույս եւ ձեզ տամ ապագա. Սա է այն տեսիլքը, որ նա ունի մեզ համար. Քիչ առաջ երգի մեջ այստեղ մի գեղեցիկ բան ենք երգում եւ ասում էր Հոժենին, ասում էր Տերը գալիս է, Փառքի Թագավորը գալիս է։ Եվ կարծես դա մի հրավերք լինի, Փառքի Թագավորը գալիս է, Փառքի Թագավորը գալիս է, եւ հաջորդ տողում այդ երգի մեջ ասում էր երկիրն է դողում։ Այսօր երկիրը դողում է Տիրոջ Գալստյանն ընդառաջ։ Եվ գրված է, որ պիտի դողա, այո, երկիրը դողում է այսօր, աշխարում չեք կարող գտնել մի տեղ, որ կա խաղաղություն, որովհետև գրված է, որ այդպես պիտի լինի, բայց մեր Տերը մեզ ասեց, այս ամենը, որ տեղի ունենան, զգուշ եղեք, որ ձեր սրտերը չնվաղեն, որ դուք չվախենաք, որովհետև ձեր փրկությունը մոտ է, որովհետև իմ գալուստը շատ մոտ է։ Ամեն մենք կարիք չունենք վախենալու, թե մարդկային հույսեր ունենք, թե մարդկային տագնապներ ունենք, բայց այս բոլոր տագնապները ոչ թե մեզ պետք է շփոթության մատնեն, այլ մեզ պետք է բերեն դեպի Քրիստոսը։ Հակոբի պես մեր վախերը բերում ենք խաչի առաջ, Տեր, պահիր, Տեր զորացրու, ինչ կլինի Տեր այս ժամանակների մեջ, իմ ընտանիքը, իմ զավակները, եկեղեցին, մեր բոլոր ազգու տակը, իմ չփրկված հարազատները, Տեր, ես ուզում եմ, որ բոլորն իսկապես գան դեպի քեզ։ Ամեն։ Մենք որքան պիտի շնորհակալ լինենք Տիրոջ խաչի համար։ Իհարկե, մենք կարող ենք ասել շնորհակալություն։ Քույրեր, ձեզ ծաղիկներ են նվիրում, դուք կարող եք ասել շնորհակալություն եւ գնալ։ Ինչ որ մեկը ձեզ լավ բան է անում, դուք կարող եք ասել շնորհակալություն եւ գնալ։ Բայց երբ դուք ձեր կյանքում տեղի է ունենում մի բան, Եվ դուք խորապես գիտակցում եք, որ ձեր կյանքը կախված էր այդ միջամտությունից, դուք ավելի խորն եք զգում այդ շնորհակալությունը, ավելի խորն եք արտահայտում ձեր երախտագիտությունը։ Գիտեք, մենք խաչի խորհուրդը կարող ենք խորապես հասկանալ այն ժամանակ, երբ Սուրբ Հոգին մեզ համար դա բացում է։ Վերջերս ես, երբ որ ուսումնասիրում էի մի մարդու վկայություն, Բիլվեսի վկայությունը, Նա ասում է, ես չգիտեմ ինչի համար, բայց Տերն ինձ տարավ դժոխք։ Ես շատ սարսափած եւ վախեցած էի, բայց հենց այն պահին, երբ Տերը հայտնվեց իմ կողքին, ես ասեցի, «Օվ Տեր, որքան շնորհակալ եմ քո խաչի համար»։ Գիտեք, նա մի պահ զգացել էր միայնություն, նա մի պահ զգացել էր հավիտենական ամբողջ կորստի ամբողջ նշանակությունը, բայց երբ Տերը հայտնվեց նրա կողքին, նա իսկապես խորը երախտագիտություն զգաց խաչի համար եւ ամբողջ ասում է շնորհակալություններս էի փռում Տիրոջ առաջ, ասում է Տեր, դու արժանի ես առնելու ամեն փառքերը, հիմա ես հասկանում եմ Տեր հայտնության գրքի այն խոսքերը, որ ասում է արժանի ես առնելու ամեն փառքը եւ ամեն պատիվը։ Կարող ենք ասել Տեր, արժանի ես Տեր, քանի որ քո փրկության շնորհքն ես հացրել ինձ։ Ամեն։ Գիտեք, երբ մեր ներսում Տիրոջ տելսիլքը խամրում է, կամ գուցե փակվում է ինչ որ հանգամանքների արդյունքում, մենք շարունակում ենք հաճախել եկեղեցի, շարունակում ենք ծառայել, շարունակում ենք վազել, շարունակում ենք անել այն, ինչ որ պիտի անենք։ Եվ դա անում ենք սովորույթի ուժով։ Հիշում եք, երբ որ աղոթեցինք, սկզբում ասեցի սովորության համաձայն, բայց ոչ սովորույթի ուժով,
այլ հավատքով եւ զորությամբ։ Սրանք շատ կարեւոր են բաներ, կամ մեր կյանքում սովորություն են դառնում, բայց մենք երբեք պիտի թույլ չտանք, որ մեր դարձած սովորությունը երբեք կորցնի իր շարժառիթը, սիրո զորությունը, սիրո շարժառիթը։ Երբ որ մեր տեսիլքը խամրում է, մենք դառնում ենք սառը, անում ենք, գնում ենք, գալիս ենք եկեղեցի, լավ, պետք է, հա, սա կանեմ, եմեկը կանեմ, եմեկը կանեմ, եւ այսպես որոշ ժամանակ հետո մենք զգում ենք, որ ինչ որ մի բան այլևս խանգարում է, չենք կարողանում առաջանալ, ինչ որ մի բան բռնում է, ինչ որ մի տեղ։ Գիտեք, Հիսուսը հայտնության գրքի մեջ, երբ որ խոսում էր Եփեսոսի եկեղեցու հետ, նա հենց սրա մասին էր խոսում, եկեղեցու շարժառիթի մասին։ Ասում էր, գիտեմ քո համբերությունը, գիտեմ քո գործերը, գիտեմ քո ծառայությունը, գիտեմ քո աշխատությունը, որ միշտ վազում ես, ես անում, ես անում, եմեկն ես անում, ապրես, տեսեք Տերը որքան գովեստի խոսքեր է ասում, Աստված ամեն բան տեսնում է, եւ նա գնահատում է յուրաքանչյուրի գործը, որ անում է Տիրոջ տան մեջ, Աստծո արքայության համար։ Բայց Տերը Եփեսոսի եկեղեցում մեկ բան ասեց, ասեց, բայց քո դեմ մեկ բան ունեմ, այն շարժառիթը, որի սկզբանե դու ունեիր, որ գործում էիր, այդ շարժառիթը փոխվել է, հիմա սերը չէ, չգիտեմ ինչ է, գուցե եսակենտրոն է, գուցե քո ակնկալիքներն է, գուցե քո նպատակներն է, գուցե սովորույթի ուժը, ես ուզում եմ, որ դու դա փոխես, որ դարձյալ դու շարունակում ես անել այն, ինչ որ անում ես, դրա շարժիչ ուժը լինի ոչ թե սովորույթը, այլ լինի սերը, Տիրոջ նկատմամբ, եւ սերը մահվանից զորավոր է, ամեն, սերն էր, որ Քրիստոսին խաչը հանեց, մեր նկատմամբ սերը, դա մարդկային սեր չէ, սիրելներ, դա աստվածային սեր է։ Վերջում ես սրա մասին մի փոքր կասեմ, բայց Աստված մարդ չէ, որ մեզ պես սիրի։ Գիտեք, մենք մի փոքր մեզ ջղայնացնում են, մի փոքր մեր հույզերը խառնվում են իրար, մենք զգում ենք, որ այդ մարդու նկատմամբ, եթե առաջ ինչ-որ բան ունեինք, ինչ-որ մի սանդղակ իջավ, հետո այն մեկի նկատմամբ գուցե ինչ-որ մի սանդղակ բարձրացավ, սրանք կապված են մեր հույզերի հետ, բայց այդպես չէ Աստված։ Աստծո սերը բխում է ճշմարտությունից, հավիտենական ճշմարտությունից, Աստծո սերը երբեք չի պակասում մեղավորի հանդեպ, Աստված ուզում է, որ ամեն մեղավոր գա դեպի իրեն, գիտեք ինչի համար, որովհետև Աստված գիտի, թե ամեն մեղավոր, երբ որ չի դառնում իր մեղքերից դեպի Տերը, ինչ կլինի նրան վերջում, այստեղից բխում է Աստվածային սերը, դրա համար Աստված օր ու գիշեր չի դադարում ձայն տալուց, օր ու գիշեր չի դադարում աղաղակելուց եւ մեղավորներին կանչելու դեպի իրեն։ Եվ այս երգի մեջ մի բառ կա, որ ասում ենք, Տեր բժշկիր իմ սիրտը, եւ հետո ասում են, որն է քո փափագը, քո փափագը ճանաչեմ։ Ինչ է փափագում Աստված։ Աստված փափագում է, որ իր եկեղեցին լցվի երկնային տեսիլքով, աստվածային նպատակով, այն նպատակը, որ վառվում է Քրիստոսի ներսում, Քրիստոսի եկեղեցին, Քրիստոսի մարմինը վառվի այդ տեսիլքով, որ մեզ ուժ է տալու, որ մեզ երանդ է տալու գործելու, որովհետև եթե ես այստեղ աթոռներն եմ դասավորում, այստեղ մաքրում եմ, եմ մյուսն եմ անում, վազում եմ այնտեղ, եւ դա այդ շարժիչ ուժը լինի ոչ թե նա, որ ես սա անեմ, հիմա Արտուրը կգա ինձ կասի, ապրես եւ ինձ լավ զգամ, գուցե Շուշան ասի, ապրես, այսօր դու լավ ես երկում, կամ Մերին ես մեկն ասի, Քրիստինեն է մյուսն ասի, Աշոտ եղբայրն ասի, եւ այլն։ Սրա համար չէ, սրանք կորուստյան համար են, ասում է, եթե դուք միմյանցից եք փառք փնտրում, ինչպես կարող եք հավատալ, դուք պետք է փնտրեք այն փառքը, որ երկնքից է գալիս, դա հոր փառքն է, ամեն, որ երբ որ մենք սիրով քայլում ենք Տիրոջ տան մեջ, սիրով ծառայություն ենք կատարում, Աստծո փառքը հանգչում է մեզ վրա, որովհետև մենք ոչ մի ակնկալիք չենք ունենում, այլ մեր ակնկալիքը միմիայն Տերն է, որովհետև ասում է, թե ով հավատում է, Աստված վարձահատույց է լինում։ Ինչպես է վարձահատույց լինում, իրեն հայտնելով այդ մարդուն, իր ներկայությունը բերելով այդ մարդու կյանքի մեջ, այսօր Շուշան Առավոտյան գեղեցիկ ողջունեց, ասեց, օրհնյալ լինի Քրիստոսի մուտքը քո կյանքի մեջ,
մեր Արթուր եղբորը ողջունեց։ Ես էլ ասում եմ Շուշանի պես, Շուշան գողացա այդ արտահայտությունը քեզանից։ Օրհնյալ լինի տիրոջ մուտքը քո կյանքի մեջ, սիրելի ժողովուրդ։ Ամեն։ Գիտեք, երբ մեր ներսում տեսիլքը վառվում է, մեր ներսի ջրերը խառնվում են։ Իսկ երբ մեր ներսի ջրերը խառնվում են, 38 տարվա կապիալները ազատ են արձակվում։ Այդ ջրերը պիտի խառնվեն, որպեսի ազատություն լինի։ Այդ ջրերը պիտի խառնվեն, որ բժշկություն լինի։ Այդ ջրերը պիտի խառնվեն, որպեսի Տիրոջ ներկայությունը գա։ Գիտեք, Ռայնհարդ Բոնկեն մի գեղեցիկ բան էր ասում։ Ասում էր, մեկ անգամ ինձ հարցրեցին. Ռայնհարդ, այդ ինչպես է, որ Աստված քեզ գործածում է, իսկ ինձ ոչ։ Նա պատասխանեց, նա շատ էմոցիոնալ էր քարոզում, ասում էր, «Օ, դուք շատ վտանգավոր հարց եք տալիս»։ Եթե դուք ունենայիք երկու սալոջախ, մեկը սառը և մյուսը տաք, և ձեզ անհրաժեշտ լինել սուրճ եփելու, դուք որի վրա կեփեիք այդ սուրճը»։ Պատասխանում են, «Տաք սալոջախի»։ Ասում է, «Իսկ ինչի պիտի Աստված այդ սուրճը եփի սառը սալոջախի վրա»։ Այո, մենք պետք է ջերմ լինենք Տիրոջ համար, լցված սիրո եռանդով Տիրոջ գործի համար գործելու։ Մեր բոլոր եսակենտրոն նպատակները, մեր բոլոր մարդկային նպատակները, որոնք ունայն են, մենք պիտի Սուրբ Հոգու օգնությամբ ծալենք, փակենք, մի մեծ փոս փորենք, լցնենք այդտեղ, դնենք մի մեծ քար դնենք վրան, զոհասեղանն էլ կառուցենք դրա վրա, որ այլևս դուրս գալու որևէ շանս չունենա։ Եվ մեր նպատակը միայն պետք է լինի Տիրոջը փառավորելը։ Եվ մենք Հովանեսի պես պիտի ասենք, «Տեր, ես պիտի ցածրանամ, և դու պիտի բարձրանաս»։ Կարող ենք ասել, «Տեր, ես պիտի ցածրանամ, և դու պիտի բարձրանաս»։ Ալելույա։ Դու որքան քեզ իջեցնում ես, Աստված այնքան քեզ բարձրացնում է։ Սա է Աստծո կողմից սահմանված օրենքը, Մաթեոս ավետարան 25-րդ գլխում ասում է, նա ով իր անձը խոնարեցնի, Տերը պիտի բարձրացնի նրան։ Ով իր անձը բարձրացնի, Աստված պիտի նրան ցածրացնի։ Հենց ծաղկազարդի օրը Տեր Հիսուսը մի գեղեցիկ արտահայտություն արեց Հովանես ավետարան 12-րդ գլխում։ Ուզում եմ բացենք Հովանես ավետարան 12-րդ գլուխը։ Ողջույններից, խոսքերից և այդ ամենից հետո Տեր Հիսուսն ասում է. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե ծորենի հատիկը հողի մեջ չընկնի և չմեռնի, նա միայնակ կմանա, իսկ եթե մեռնի, շատ պտուղ պիտի բերի. Նա, ով սիրում է իր կյանքը, պետք է կորցնի այն, և ով ատում է իր կյանքն այս աշխարում, պիտի պահի այն հավիտենական կյանքի համար. Եթե մեկը ինձ ծառայի, թող իմ ետևից գա, և որտեղ ես եմ, այնտեղ էլ իմ ծառան պիտի լինի. Եթե մեկը ինձ ծառայի, իմ հայրը պիտի պատվի նրա»։ Այստեղ գրված է, ով ինձ ծառայի, մեր ծառայությունը պիտի ուղված լինի սրբարանին, ոչ թե մեր նպատակներին, ոչ թե մեր շարժառիթներին, ոչ թե մեզ համար լավ ապագա կառուցելուն, և չգիտեմ նման, կարող եք այս ցանկը լրացնել, դուք ինչքան կարող ենք, բայց մեկ բան կա, մեր ծառայությունը պետք է ուղված լինի մեկին, Քրիստոս Մեսիային, Աստծո որդուն, և երբ մենք այս սրտով ենք ծառայում, երկնավոր հայրը պատվում է մեզ։ Դուք ուզում եք, որ երկնավոր հայրը պատվի ձեզ։ Ես ուզում եմ։ Հետևաբար մեր սրտերը մենք պետք է ուղենք հենց սրան, որ Տեր ինձ օգնիր, որ ես քեզ ծառայեմ, ինձ ծառայությունը ուղված լինի հենց քեզ, սիրով և զորությամբ, սիրո զորությամբ թաթախված Տեր։ Եվ հայր, դու էլ ինձ կպատվես դրա համար, օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Լինում է ժամանակներ, երբ որ եկեղեցում մեր տեսիլքը կարող է խամրել, կարող է դժվարանալ, կարող է ինչ-որ մի բան լինել։ Պատահում է, չէ՞ այդպես, թե մենակ իմ հետ է պատահում,
բոլոր աստծո զավակների հետ, այո, միանշանակ պատահում է ընթացքի մեջ, ինչ որ մի բան է տեղի ունենում, ինչ որ մի խաթարում է տեղի ունենում, եւ այս մարդու մոտ խնդիրներ է առաջանում, բայց Տեր ունի բժշկություն։ Եկեք մենք նայենք, նույն ծաղկազարդի ժամանակ Հիսուս Երիքովից գնում էր դեպի Երուսաղեմ։ Եվ ճանապարհին ասում է երկու կույր կային նստած։ Նույն համարը մենք կարող ենք զուգահեռաբար ընթերցել Մարկոս ավետարան 8-րդ գլխից եւ Ղուկաս ավետարան 18-րդ գլխից։ Ես նախընտրում եմ նայելու Ղուկաս ավետարան 18-ից, որովհետեւ այնտեղ գեղեցիկ մի արտահայտություն էլ կա։ Եվ աս կույրը տեսնելով, որ Հիսուսն անցնում է, սկսեց աղաղակել. Հիսուս, Դավթի որդի, ողորմիր ինձ։ Մարդիկ փորձում էին նրան լռեցնել, չխանգարես, մի խանգար, եւ ասում է Հիսուսը լսեց, եւ ասեց նրան ինձ մոտ բերեք։ Եւ երբ որ բերեցին, տեսեք որքան քաղաքավարի է Հիսուսը, հարցրեց նրան. Ինչ ես ուզում, որ անեմ քեզ համար։ Հիսուսը գիտեր ամեն բան, գիտեր թե նա ինչ է ուզում։ Մեր ժողովրդական խոսքն ասում է կույրն ինչ կուզի, ասում է երկու սուրաճք։ Ինչ պիտի ուզեր կույրը նրանից։ Հիսուս, դու դեռ հարցնում ես, թե ես ինչ եմ ուզում։ Ինձ ոչինչ պետք չէ, ինձ տեսողություն է պետք։ Հիսուսն այդ ամենը գիտեր, բայց նա շատ քաղաքավարի հարցնում է. Դու ինչ ես ցանկանում։ Աստված այսօր այդ հարցը հնչեցնում է մեզ. Ինչ ես ուզում, որ քեզ համար անեմ։ Կույրը հարստություն եւ փառք չուզեց, ինչպես Աստված ասում է, քանի որ Սողոմոն դու հարստություն եւ փառք չուզեցիր, այլ իմաստություն խնդրեցիր, ես դա էլ եմ քեզ ավելացնում։ Եվ Տերը կույրին ասեց, կույրն ասեց, Տեր, ուզում եմ, որ տեսնեմ, չի ասում, որ բժշկվեմ, ուզում եմ, որ տեսնեմ։ Եվ Տերն ասում է, տես, եւ ասում է, քո հավատքը քեզ բժշկեց։ Գիտեք, երբ որ մենք կորցնում ենք մեր երկնային տեսիլքը, մենք պիտի ասենք, Տեր, օգնիր, որ տեսնեմ, որովհետև քո շնորհքն է, որ ինձ հոգևոր տեսողություն է տալիս, քո շնորհքն է, որ ինձ օգնում է կենտրոնանալու հավիտենական նպատակների վրա, ոչ թե այս աշխարհի կորստյան արժանի նպատակների համար, այլ ամբողջ հավիտենական նպատակների համար։ Օգնիր ինձ, որպեսզի տեսնեմ ես որտեղ պիտի գնամ, ինչ կա երկնային Երուսաղեմում, հավիտենական կյանքի մեջ, քո հրեշտակների մոտ, Տեր, քո գահի առջև, ինչեր կա, Տեր, ես դրանք եմ ուզում, որ տեսնեմ։ Եվ Աստված քեզ ասում է, դա ես ուզում տեսնես, ասում եմ, տես, եւ նրա շնորհքը գալիս է քեզ զորացնելու։ Սա հենց ծաղկազարդի օրն էր, որովհետեւ գրված է, որ քիչ հետո նա արդեն Երուսաղեմ էր մտնում եւ ճանապարհին եւ սկսեցին աղաղակել ժողովուրդն, արդեն ասում է Օֆսաննա Դավթի որդի, երբ որ նա գալիս է։ Բարի, երբ որ մեր ներսում տեսիլքը վառվում է երկնային տեսիլքը, մեր ամբողջ ծառայությունը թաթախվում է սիրո մեջ։ Հռոմեացիների թուղթը մեզ մի հստակ պատվեր է տալիս։ Մեր մեջ ծույլեր ունենք։ Խնդրում եմ ծույլերը ձեր կբարձրացնեմ։ Գործի մեջ ծույլ մի եղեք, այլ հոգով ջերմերանդ եղեք, տիրոջը ծառայեցեք, հալելույա։ Սա Պողոս Առաքյալի պատվերն է, որ լցված հոգով պատվիրում է ամբողջ եկեղեցուն եւ ասում է, գործի մեջ ջերմերանդ եղեք, ինչ էլ որ ձեր ձեռքը բռնում է անելու, արեք սիրո զորությամբ, ջերմության զորությամբ, քաղցրության զորությամբ, սիրուց մղված լինելով, եւ այս ամենի մեջ Աստված փառավորվում է։ Գիտես, կապ չունի դու եկեղեցում ինչ ես անում, եթե դու եկեղեցում պարզապես մաքրություն ես անում, եւ դա քո սրտից ուրախությամբ անում ես, քաղցրությամբ, տիրոջը սրբելով անում ես, սիրելով անում ես, մարդիկ կարող են քեզ եւ չնկատել, բայց գիտես, ես քեզ համար մի լավ բան ունեմ։ Դու կառնես նույն վարձքը նրա հետ մեկտեղ,
Ով լսելով տիրոջ ձայնը 100 հազարավորներին առաջնորդում է դեպի փրկության, որովհետև Տերն ինչպես ուզեց բաժանեց եւ ամեն մեկը եթե մնում է իր կոչման մեջ, եթե մնում է այն կանչվածության մեջ եւ ինչ որ պիտի անի, անում է դա սիրով, ինքը մեծ վարձք ունի։ Ամեն։ Եթե ես ձերք եմ, ես երբեք չեմ ուզի ոտք լինել։ Բայց սա հենց սա է կայանում Աստծո ժողովրդի խնդիրը։ Աստված Նինվեի հետ ոչ մի խնդիր չուներ, Աստծո խնդիրը Հովնանի հետ էր։ Գիտեք, երբ որ Աստված կանչում է իր ծառաներին մի բան անել, ինքը աշխարհի հետ խնդիր չունի։ Նա կարող է 120 000 մարդու սրտերը բացել, բայց հարցնում եմ, կարող ենք կերակրել։ Կարող եք կերակրել։ Նա խնդիր ունի իր ծառաների հետ։ Հետևաբար Աստված ուզում է, որ իր փափագն է, որ իր ծառաները, իր ժողովուրդը վառված եւ լցված տիրոջ տեսիլքով շարժվեն առաջ սիրով։ Ամեն։ Գործի մեջ ծուլ չլինենք, հոգով ջերմեռանդ լինենք եւ տիրոջը ծառայենք սիրով։ Հռոմեացիներ 12-րդ գլուխ 11-րդ համար։ Ծույլերի կապակցության պետք է ասեմ։ Իհարկե մեծ սիրով եմ ասում։ Սա եկեք չընդունենք, որ եղբայրը 300 կիլոմետր եկել է այստեղ, հիմա այստեղից մատ է թափ տալիս։ Ամենևին սիրելի իմ քույր եւ եղբայր։ Սա ասում եմ ամենայն սիրով, սա ասում եմ ամենայն ջերմությամբ, սա ասում եմ այն բանով, որովհետև ուզում եմ, որ լցվես Քրիստոսով, լցվես Սուրբ Հոգիով եւ ինչ էլ որ անես քո ներսում ուրախության լույսը վառվի։ Բոնկեն այսպես էր ասում. նա կարող է քեզ հանել ամենախորը խավարից, բայց մտքիցդ հանիր, որ նա քեզ կտեղաշարժի քո հարմարավետ բասկաթոռից։ Երբեք նա քեզ չի հանի քո բասկաթոռից, երբեք։ Բայց դու ինչքան էլ խրված լինես խորը խավարի մեջ, տիրոջ ամենակարող բազուկը քեզ կհասնի եւ խավարից կհանի, դուրս կբերի եւ խավարի ուժերին խայտառակ անելով, որ խաչի վրա խախտանակ տանելով, ասում է, խավարի ուժերին նա խայտառակ պարտության մատնեց։ Բայց կա մեկ բան, որ մենք ինքներս պիտի անենք։ Այս կապակցությամբ ես ուզում եմ նշել, երկու բաժին կա։ Կա բաժին, որ մարդն է անում, եւ կա բաժին, որ տիրոջ բաժինն է։ Մենք չենք սիրում, չէ՞, որ ուրիշները իրենց քիթը հասցնում են մեր գործերի մեջ, անձնական գործերի մեջ, երբեք ոչինչ չի սիրում։ Մի գեղեցիկ ասացված կա, ասում է, բարև ձեզ, ասում է, բարև, ասում է, խնդրում եմ, վերցրեք ձեր քիթը, ես այն գտա իմ գործերի մեջ։ Ոչ ոք չի սիրում։ Իսկ ինչի պետք է Աստված սիրի, երբ որ մենք մեր քիթը մտցնենք հենց նրա գործերի մեջ։ Այնինչ մենք այնքան անելիքներ ունենք։ Մենք մեր բաժինը, երբ որ մենք կատարում ենք, Աստված կատարում է իր բաժինը ավելիով։ Կա տեղեր, որ Սուրբ գրքում ես երբեք մանյովրելու տեղ չի տալիս, հստակ պատվեր է տալիս, շատ համարներ կա, բայց մեկ-երկու տեղ եմ ուզում նայենք, մեկ-երկու տեղ, որ դու կարող ես բազմաթիվ համարներ նայել, բայց Սուրբ գիրքը մեզ ասում է Հռոմեացիներ 13-րդ գլուխ 11 համարից. Այս արեք իմանալով ժամանակը։ Մեկ ուրիշ թարգմանության մեջ ասում է ժամանակի մասին սա եմ ասում, որ իմանաք, ճանաչեք ժամանակները։ Հիմա է զարթնելու ժամանակը, հիմա ճիշտ, Հռոմեացիներ գլուխն ասում է, հիմա ճիշտ արթնանալու ժամանակն է, ոչ երեկ էր, ոչ էլ առավել եւս ուշադիր լինենք, ոչ էլ վաղը, վաղը կարող է այլևս չգալ։ Հնարավոր է մենք այսօր քաղցր ժպիտներով իրար ստեսություն ասենք, եկեղեցուց հեռանալով, ողջունելով, որ մենք կհանդիպենք չորեքշաբթի օրը այստեղ, բայց դուք չհասցնեք հանդիպել, որովհետև Տերը ձեզ պիտի վերառնի։ Եվ մենք պիտի կանգնենք ու նայենք նրա աչքերին։ Այդպիսի մի գեղեցիկ երգ կա, մենք կերկենք այսօր, կարծում եմ, չէ՞, եթե օգնեք ինձ, միայնակ չերկեմ, թե չէ վերջում մենակ կմնամ։
Ասում է, երբ որ նա ամպերով վերադառնա, ես նրա աչքերին պիտի նայեմ, պիտի տեսնեմ նրա դեմքը. Սուրբ գիրքն ասում է, երբ որ նրա առջև կանգնենք, չամաչենք, ամեն, օրհնյա լինի մեր տիրոջ անունը. Հետևաբար մենք պետք է կատարենք մեր բաժինը, այնուտև ասում է, ճիշտ ժամանակն է արթնանալու, թողնելու խավարի գործերը, եթե ինչ-որ մի բան քեզ խանգարում է, եթե ինչ-որ մի գայթակղություն ունես, եթե ինչ-որ մի բան քեզ հետ է պահում, եւ դու պայքարում ես մեղքի դեմ, Տերը քեզ զորակցում է եւ իր շնորհքն է տալիս եւ ասում է, ճիշտ ժամանակն է հիմա արթնանալու, վաղը չէ, վաղը հնարավոր է ուշ լինի, հենց հիմա դարձիր դեպի ինձ, եւ թող այդ ամենը եւ արի դեպի ինձ. Այնուհետեւ ասում է, ձեր մարմնավոր բնույթի ցանկությունները կատարելու համար միջոցներ մի ձեռնարկեք։ Սուրբ գիրքն է ասում, ձեր մարմնավոր բնույթի ցանկությունները կատարելու համար միջոցներ մի ձեռնարկեք։ Մենք որքան հսկայական ժամանակ ենք ծախսում մեր մարմնավոր բնույթի ցանկությունները զորրով կատարելու համար։ Աստված փակում է, մենք գնում ենք, Աստված փակում է, մենք գնում ենք, նա փակում է, մենք մեզ բերում է այս ճանապարհով, մենք դարձյալ գնում ենք։ Ու հետաքրքիրն այն է, որ այդ ընթացքում այնքան զորավոր ենք աղոթում, որ մենք մեր ճանապարհով գնանք։ Ինչքան երանդով ենք աղոթում, որ գնանք մեր ճանապարհով։ Աստծո փափագն է, որ մենք լսենք նրա ձայնը։ Նրա ձայնը միշտ չէ, որ կարող է համընկնել մեր եսի ցանկությունների հետ։ Նրա ձայնը կարող է եւ շատ հաճախ քերում է մեր եսը։ Գիտեք, երկինքն ասում է գնա, երկիրն ասում է սպասիր, երկինքն ասում է խոսա, մարմինն ասում է ժամանակը չի, երկինքն ասում է շտապիր, երկիրն ասում է ինչ կա շտապելու, դեռ ինչքան մի ամբողջ կյանք քո առջև ունես։ Մուդիի կյանքից մի պատմություն կար, Մուդին ասում էր, այս տղային ես անընդհատ ասում էի, որ դառնա դեպի Տիրոջը, հետ գա իր սխալ գործերից, նա ասում էր, կգամ, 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 հետո կգամ, մի քիչ հետո կգամ, այս դղյակը կառուցեմ, այս մի տունը կառուցեմ, եւ այդպես ասում է նա ծանր հիվանդացավ։ Քանի անգամ նա մերժեց Տիրոջ կանչը, բազում-բազում անգամներ, եւ Մուդին ասում է, երբ ես նրա մոտեցա, որպեսզի աղոթեմ, նա փակ աչքերով մի արտահայտություն էր անում եւ ասում էր, ամառը եկավ, հունցքը վերջացավ եւ ես չփրկվեցի։ Գիտեք, Աստված բազմաթիվ անգամ ձայն է տալիս, բազմաթիվ անգամ, եւ ասում է, վերադարձիր դեպի ինձ, արի դեպի ինձ, հետոն ուշ կլինի, որտեղ Աստված մեզ համար հավիտենական ուրախություն է պատրաստել, ամեն։ Գիտեք, մենք ժամանակ առաջ սուք ունեցանք, մենք տխրեցինք, ես զարմանում եմ Աստծո մեծահոգության վրա, նա անտարբեր չէ մեր հույզերի նկատմամբ, եւ Սուրբ Գրքում ասում է, թողեք, թողեք, թող սքան, մի որոշ ժամանակ, ասում է, թողեք, թող նրանք սքան, բայց սքի ժամանակները, երբ որ անցնում են, ուրախություն է գալիս։ Երբ որ մեր սիրելի Ռաֆի եղբայրը գնաց, մենք ցնծում էինք այն բանից, որ նա երկնքում է, բայց տխուր էինք, որովհետև կարոտում ենք նրան, որովհետև կարոտն էր, որ խեղտում է մեզ։ Բայց երբ որ սուքն անցնում է, գիտեք, մենք ուրախանում ենք այն բանով, քանի որ առաջ կնոջս հետ, Աքսանայի հետ խոսում եմ, ասում եմ, գիտես Աքսան, Ռաֆի եղբայրը հիմա Աբրահամի հետ սամավարը վառած, թե է խմում, եւ Աբրահամին ասում է, Աբրահամ, դու գիտես, թե մենք Հայաստանում ինչ ենք թողել, մարգահովիտ ենք կառուցել, սա ենք արել, այսպես ենք, մենք այսպեսի սովորություն ունենք, սամավարը դնում էինք, չայ էինք եփում, եւ գիտեք, սա բժշկում է մեր սիրտը։ Գեղեցիկն այն է, որ մենք բժշկվում ենք հենց իր գրած գրքով։
նա պատրաստեց մեզ համար բժշկությունը եւ ինքը մեկնեց օրհնյալ լինի Տերը ամեն ամեն երբ որ ես խորանում եմ երկնային տեսիլքի մեջ սիրելներ ես կարող եմ ամեն կարոզնել եմ օրանում եւ հոգով քայլում եմ Երուսաղեմի փողոցներով Ինչև է դառնանք դեպի կենտրոնական խոսքը Ասում է ձեր մարմնավոր բնույթի ցանկությունները բավարարելու համար միջոց մի ձեռնարկեք երկրորդը սրանք մեր բաժիններ որ մենք կատարում ենք մի կետել կա ասում է զգեստավորվեք կամ ձեր վրա հագեք Քրիստոսին տարբեր թարգմանությունը տարբեր են ասում հիմա սիրելի տղամարդիկ եղբայրներ հիշեք Երբ որ ձեզ հարսանիք են հրավիրում, դուք ինչ օրն եք ընգնում։ Ինչ են անում ձեր կանայք։ Դուք ստիպված եք լինում մազերի բրոշկաներից բռնած, մինչև կոշիկները, առնել պրիտոմ, ներողություն ռուսերեն ասելու համար, դրանք պետք է բոլորն իրար հետ համընկնեն։ Գույնով, տեսակով, հանդերձ, որովհետև աղջիկները սիրում են հարսանեկան տոների ժամանակ իրենք զգեստավորված լինեն գեղեցիկ, ունենան հարսանեկան զգեստ, պատվոս զգեստ, լինեն զարդարված ու գեղեցիկ, ամեն, այդպես չէ կհաստատեն քույրերը, եթե քույրերը չհաստատեն, եղբայրները հաստատ կհաստատեն, որովհետև դա նրանց բյուջեի վրա մի հսկայական ճեղքվածք է բերում, Եթե մենք երկրի վրա հարսանիքներին պատրաստվում ենք այսպես իմ սիրելիներ, Տերն ասում է, դուք հրավիրված եք երկնային հարսանիքին, մենք ինչպես պիտի զգեստավորվենք, սրբությունով, ուրախությունով, տիրոջ շնորհքով մենք պիտի զգեստավորվենք, Եվ այդ զգեստով մենք պիտի մտնենք հարսանիքը, ես կասեմ ավելին, այդ հարսանիքի մեջ մենք կենտրոնական դեմքն ենք, հարսն ենք, որի հետ Տերն ասում է երկնքում հարսանիք պիտի անի, ամեն, օրհնյալ լինի Տիրոջ անունը, Աստված մեզ օգնում է նորոգելու մեր տեսիլքը երկնային, Կողոսացիների թուղթ, Երրորդ գլուխ առաջինից երկու համարներ, առաքյալը մեզ հստակ պատվեր է տալիս մի բան ասելով, եթե Քրիստոսի հետ հարություն եք առել, վերևում եղած բաների մասին մտածեցեք, վերևում եղած բաների, սա շատ հեշտ է, մենք ընթերցում ենք, անցնում ենք, նայում ենք թե քանի գլուխ ենք կարդացել, վաղնը սա կկարդամ, շատ ժամանակ սիրելներ, Տերը մեզ վրա պլանչի դրել ընթերցելու, նա ուզում է, որ մենք այս ամենը հոգով լցվենք, հոգով վերցնենք, հոգով ընթերցենք, վերևում եղած բաների մասին մտածեցեք, ինչ կա վերևում, որ դրա մասին մենք պետք է մտածենք, ինչ ունենք մենք, Տերն ասեց, ես գնում եմ ձեզ համար տներ պատրաստելու, Եթե այդպես չլիներ, ես ձեզ չէի ասի, իսկ Տիրոջ բերանը երբեք չի ստում։ Նա Երուսաղեմում ինձ և քեզ համար տուն է պատրաստում։ Մենք կարող ենք մտածել երկնքի մասին, գահի մասին, այն գեղեցիկ երաշտության մասին, այն ներդաշնակության մասին, որ հնչում է երկնքում։ Գիտեք, մենք այստեղ եկեղեցում ենք, պաշտամունք ենք մատուցում Տիրոջը։ Դուք չեք տեսնում, բայց դուք գիտեք, որքան հրեշտակներ կան ձեր կողքը, դուք գիտեք, այո, մենք գիտակցաբար ենք ասում, բայց նրանց ներկայությունը այստեղ է, Էմաուսի ճանապարհին նրանք, որ գնում էին Հիսուսի հետ զրուցելով, և որ Տերը նրանց աչքերը բացեց և նրանք տեսան, նրանք մի արտահայտություն արեցին, ասեցին, Ինչպես մենք չէինք զգում նրա ներկայությունը, որ մեր ներսը վառվում էր ջերմությունից, երբ Տերը քեզ հետ է, քո ներսում է, Տիրոջ տեսիլքները խանդավառում են քեզ։ Ամեն։ Մերի Բեքստեր իր վկայության մեջ ասում է, Տերը վերցրեց երկրում, ասում է, ես տեսա մի փոքրիկ գյուղական համայնք, եկեղեցի, որտեղ պաշտամունք էր մատուցվում, ես տեսա, թե ինչպես հրեշտակ այդ եկեղեցու ծածկոցը վերցրեց, և ես տեսանելի կերպով տեսա, պարզորոշ կերպով, թե եկեղեցու մեջ
որքան հրեշտակներ կային։ Ես տեսա, ասում եմ, երկեցողության խմբի մոտ կանգնած հրեշտակներ, որոնք շերեփով կրակ էին դատարկում ծառայողների վրա, եւ նրանք ինչպիսի երանդով ու ուրախությամբ էին փառք բարձրացնում Տիրոջը, ոգևորված, լցված սիրով։ Ես տեսա, ինչպես երկու հրեշտակ կանգնած են քարոզիչի մոտ, ես տեսա, թե ինչպես հրեշտակները շարքերի մեջ են եւ օգնում էին մեկին, ով դատապարտություն էր ունեն կամ մեղավոր էր եւ ուզում էր գար դեպի Տիրոջը, եւ ասում է, վերջում տեսա մի մարդ, որ տարապում էր խմիչքից, մոտեցավ եւ ասեց. Ես Քրիստոսի կարիքն ունեմ, նա կարող է ինձ ազատել։ Եվ ասում է, երբ որ սպասավորները մոտեցան աղոթելու, ես տեսա, թե ինչպես նրան ներսից այդ սև ամպը դուրս եկավ, եւ դա մեղքի կապանքն էր, որ քանդվեց նրա կյանքից, եւ նա իր ամբողջ կյանքը հանձնեց Քրիստոսին։ Գիտեք, սրանք բոլորը երկնային բաներ են։ Հիսուսը Նաթանայելին ասեց. «Քեզ երկրավոր բաներն ասում եմ, չես կարողանում հավատալ»։ Երբ որ երկնավոր բաների մասին ասեմ, ինչպես պիտի հավատաս։ Մենք կարիք ունենք հավատալու երկնավորներին, երկնավոր բաներին, եւ սրանք են, որ մեր ներսում վառում են տեսիլքը, որովհետեւ Աստծո խոսքը մեզ ասում է՝ «Վերևում եղած բաների մասին մտածեցեք»։ Ամեն։ Մեկ երկու օրինակ էլ կնայենք առաքյալների կյանքից, այնուհետեւ սահմանափակենք։ Երբ որ մենք լցվում ենք երկնային տեսիլքով, մենք խանդավառվում ենք, ուզում ենք, որ մյուսներն էլ ճաշակեն։ Դուք փոքր ժամանակ տատիկների տուն գնացել եք, չէ՞։ Տատիկը, որ մի բան պատրաստում է, դու ուզես, թե չուզես, ինքը խցկելու է քո բերանը։ Երբ որ մեր երեխաները գնում են տատիկ տուն, ասում եմ, մենակ տատիկին ասա, որ չստիպի ուտեմ։ Տատիկը խցկում է նրա բերանը, թխվածքը, է մյուսը իրար հետևից խցկում է։ Գիտեք, երբ որ մենք հլացված ենք սիրով, մենք էլ ենք ուզում, ինչ որ ճաշակում ենք, խցկենք մեր հարազատների բերանը։ Եկեք Քրիստոսին, Քրիստոսը լավ է, Քրիստոսը սեր է, օրհնություն է Քրիստոսը։ Դուք չեք պատկերացնում, մարդով փրկված չի, ասում է, խելագար է սա, ինչի մասին է խոսում։ Այո, որովհետև աշխարհի միտքը չի կարող ընկալել այն քաղցրությունը, Քրիստոսի սերը, որ բնակված է քո ներսում։ Ամեն։ Պետրոս առաքյալին տեսիլքը ուժ տվեց, ապա մի տեսնենք հրեաների եւ սամարացիների միջև եւ հեթանոսների միջև հաղորդակցությունը խնդիրներ էր ստեղծում։ Եվ հանկարծ հոպ է քաղաքում նստած, Պետրոս առաքյալը իր համար սպասում էր, որ սեղանը դնեն, իշնի մի կտոր հաց ուտի, պերերի ու անի, հետո գործեր ուներ, պիտի գնար, ասում է, եւ տեսիրք տեսա, որ երկնքից մի բան է կախվում, լցված ամեն պիղծ կենթանիներով, եւ ասում էր ձայնը, Պետրոս, գնա մորթիր եւ կեր։ Ի՞նչ մորթիր, ի՞նչ կեր, ես կյանքում սենց բան երբեք չեմ տեսել։ Պետրոսը մտածեց, որ սա երևի ինչ-որ մի նիտո բան է, շատ է սոված, կարող է աչքին բաներ է երևում։ Եվ ասում է, տեսիլքը երեք անգամ կրկնվեց, եւ նա հոգու ձայնը հստակ լսեց, համոզվեց, որ դա անշուշտ հոգուց է, եւ ասում է, հենց այդ ժամանակ երեք հոգի, մի քանի հոգի կանգնեցին դռան մոտ, որ ուղարկված էին Կորնելիոսի տնից։ Եվ Պետրոսը, երբ որ գնաց, ուրախալի եղեք, ինչ արեց Պետրոսը, ինքը խախտեց ընդունված սահմանների բոլոր օրենքները, մշակույթային եւ ազգային սովորության օրենքը խախտվեց, որովհետեւ Գործ Կառաքելոս 11-րդ գլխում մենք տեսնում ենք, որ եղբայրները Պետրոսին կանչում են, ասում են, «Արիստե», ասում է, որովհետև լսել էին, որ հեթանոսների հետ այսպիսի բան էլ, գիտեք, Պետրոսը դա չէր գցել Facebook։ Այո, համացանցից չիմացան, Instagram-ից չիմացան եղբայրները, որ Պետրոսը Կորնելիոսի տանն է եղել։ Լսեցին եւ ասեցին, «Մենք լսել ենք, թե դու գնացել ես հեթանոսների տուն եւ այսպես ես արել, այսպես ես արել»։ Ասեց եղբայրներ, «Մի վարկյան, խնդրում եմ ինձ լսեք»։ Եվ նա սկսեց պատմել երկնային տեսիլքը։ Երբ որ նա պատմեց, ասեց, «Ահա, Աստված այսպես արեց, երբ որ ես խոսում էի, ձեռք չեմ դրել, ոչինչ չեմ արել,
Parzapes խոսում էին նրանց հետ մեր Տիրոջ Քրիստոսի մասին եւ այդ պահին Սուրբ Հոգին թափվեց նրա վրա այնպես ինչպես սկզբում Վերնատանը մեզ վրա եւ նրանք սկսեցին աղոթել լեզուներ. Ասում է, եթե Աստված հեթանոսներին դա տվել է, ես ով եմ, որ կարողանամ արգելեմ, եւ սա համոզեց եղբայրներին. Լավ, Պետրոս, եթե Աստված է անում, ինչ կարող ենք ասել? Սա բերեց խաղաղություն, սա բերեց հաշտություն, սա բերեց մղում դեպի հեթանոսների մեջ Աստծո խոսքը քարոզելուն։ Գիտեք, երբեմն կարող են մեր մշակութային եւ ազգային սովորությունները մեր արմատացած մտածելակերպը արգելք հանդիսանալ Սուրբ Հոգու գործի համար։ Սա փրկվող չի։ Ինչ ուզում ես արա, ես այն պատը։ Որքան ենք այսպես մտածել։ Գիտեք, եթե մենք մի քիչ խորը նայենք, Աստված մեզ կասի, նրան խոսալուց առաջ աղոթիր նրա սրտի համար, բարեխոսիր նրա սրտի համար, եւ կտեսնեք Աստված ինչպես է հող պատրաստում փրկության համար։ Ամեն։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Երկրորդ տեսիլքը, որ ուզում եմ ասեմ, Պողոս առաքյալի հետ է կապված։ Երբ Պողոս առաքյալին բերում էին դատի, նա կանգնած էր Ագրիպաս թագավորի առաջ եւ նա մի բան ասեց։ Ասեց, ով Ագրիպաս թագավոր, ես անհնազանդ չեղա երկնային տեսիլքին։ Գիտեք, մեր կյանքում մենք երբեք չպետք է անհնազանդ լինենք։ Այստեղ բանալի բառը հենց սա է, անհնազանդ չգտնվեցի։ Երբ որ մենք հնազանդ ենք գտնվում երկնային տեսիլքին, Տերը մեր կյանքում ավելին է անում։ Եթե մի փոքր բանի մեջ մենք հավատարիմ ենք մնում, Աստված մեզ դրանից ավելին է մղում։ Երբ որ այստեղ ենք հավատարիմ ունում, Աստված ավելին է մղում։ Եթե մենք այս փոքրի մեջ մենք չենք կարող հավատարիմ լինել, ինչպես մենք կարող ենք մեծ բաների համար ակնկալիքներ ունենալ։ Երբեք։ Մենք պետք է հավատարիմ լինենք այն բանի մեջ, ինչի մեջ որ կանչված ենք, ինչը որ այդ պահին անում ենք, անենք սիրով եւ հավատարմությամբ, եւ Աստված էլ ավելին կտանի։ Ամեն։ Երբ Պողոս առաքյալը Կորինթոսում էր, երրորդ տեսիլքին է մանդրադառնում, որ գրված է Գործ քառակելոց 18-րդ գլխում, ասում է, Պողոս առաքյալը Կորինթոսում էր, եւ բոլորը հակառակվում էին նրան, խնդիրներ էին հարուցում նրա համար, ամեն ժամանակ փնովում էին, ինչ ասես, ասում էին Պողոս առաքյալի հետևից, այնպես որ ասում է Պողոս առաքյալը սինագոգում հրեաներին ասեց, ձեր արյունը ձեր գլուխը, ես գնում եմ։ Գիտեք, սրանք հուսահատության խոսքեր էին։ Պողոս առաքյալը վերադարձավ միտեղ, մի ընտանիք կար, փրկվել էր, շարունակեց մի որոշ ժամանակ խոսալ, բայց Աստված տեսել էր, որ Պողոս առաքյալի սիրտը հուսահատվել է։ Եվ ասում է, Տերը գիշերը տեսիլքի մեջ եկավ Պողոսի մոտ եւ ասեց, «Մի վախեցիր, Պողոս, շարունակիր խոսալ, ես այս քաղաքի մեջ բազմաթիվ մարդիկ ունեմ»։ Եվ երկնային տեսիլքը զորացրեց Պողոս առաքյալին։ Եվ մենք տեսնում ենք, որ այստեղ Կորինթոսի եկեղեցին սկսեց զորանալ։ Եվ առհասարակ մենք մտածենք Պողոսի գործնեության մասին, ինչն էր, որ այդ մարդուն մղում էր այդպիսի երանդով գործելու։ Նա հանդիպել էր Քրիստոսին։ Նա հանդիպել էր Քրիստոսին։ Նա տեսել էր այդ մեծ սերը, նա գիտեր ինքը ով է եւ Աստված իրեն որտեղից է հանել եւ ինչ է ցույց տվել։ Կորինթացիներ 2-րդ Կորինթացիներ 12-րդ գլխում Պողոս առաքյալը խոսում է երկնքի մասին։ Ասում է, անպատմելի բաներ տեսա, հրաշալի բաներ, որ մարդկային լեզուն չի կարող ամբողջությամբ բնութագրել։ Պողոսը տարված էր երկնքով եւ երկնքի այս սերն ու տեսիլքն էին, որ երբ նա քանի անգամ ծեծվեց, գանահարվեց, ընկավ գետին, բայց երբեք Տիրոջ ճանապարհը չթողեց եւ շարունակում էր դարձյալ երանդով գործելը։ Սիրո տեսիլքն էր, որ նրան մղում էր։ Ամեն։ Մենք էլ պիտի լցվենք սիրով, սիրո տեսիլքով եւ գործենք սիրով։ Այդ տեսիլքը վերակենթանացրեց Պողոսի մարած հույսը։ Որքան է պատահել դուք հուսախապված, լքված, հույզերը խառնված, դատարկ վիճակում եք եղել եւ հանկարծ գիշերային մի տեսիլքի մեջ Աստված այցելում է ձեզ։
Եվ իր սիրո շղաշը տարածում է ձեզ վրա։ Եվ մեկ խոսք, մեկ բար, երբ որ նա խոսում է, գիտեք, մեծ խողովակաշարի, մեծ տրամաչափի խողովակաշարի հոսքով խաղաղությունը հոսում է հոգուդ մեջ։ Տիրուչ մխիթարությունը հոսում է դեպի քո հոգին, եւ դու վերականգնում ես տիրոչ բերանից մեկ բառ, մեկ տեսիլք, եւ այդ տեսիլքը գալիս է մեզ ապրեցնելու։ Ամեն։ Աստված երբեք մեզ հուսալակված եւ խափված վիճակում չի թողնում ու երբեք, եւ Աստված ուզում է, որ մենք իսկապես ճանաչենք նրա սիրո մեծությունը, թե նա որքան է սիրում մեզ, նա մարդու պես չի սիրում։ Գիտեք, ինձ գործելու մխում է մի քանի բան, եւ շարունակ ես աղոթում եմ, ասում եմ, Տեր, օգնիր, խնդրում եմ, օգնիր, որպեսի իմ ընտանիքի այն եկեղեցու մեջ, որտեղ Տեր դու երեց ես կարգել, այդ եկեղեցին, Տեր, եւ որ դաշտի մեջ, որ ինձ դրել ես, Տեր, այդ տեղից մեկը չպակասի, Տեր, երբ որ մենք երկինք գանք, երբ որ դու առնես եկեղեցին երկրի վրայից, տեսիլքներից մեկը տիրոջ գալուստն է, որ ինձ մղում է գործելու, որովհետեւ Տերը շուտով պիտի գա, եւ մենք դեմ առդեմ, աչքեր առ աչքեր պիտի տեսնենք նրան, նրա փայլը, նրա զորությունը եւ այն սերը, որ հոսում է դեպի մեզ, մենք պիտի դեմ առդեմ տեսնենք։ Երկրորդը երկնքի մասին տեսիլքն է, որ շարունակ մտածում եմ երկնքի մասին, երկնային Երուսաղեմի մասին, այնտեղ գտնվող ոսկեփողոցների մասին, ծիածանի մասին, գահի մասին, սերովբեների մասին, քերովբեների մասին, այն հրեշտակների մասին, որ հենց հիմա կանգնած են իմ կողքը եւ կանգնած են ձեր կողքը եւ կանգնած են այստեղ, նրանց մասին շարունակ մտածում եմ, եւ դա ինձ ուժ է տալիս գործելու ներողություն, եւ երրորդ տեսիլքը պիտի ասեմ, որ ինձ ուժ է տալիս գործելու, շատերի համար կարող է տարօրինակ թվալ սիրելներ, բայց այնուհանդերձ դա ինձ ուժ է տալիս։ Ես ուզում եմ, որ ճիշտ ընկալվի սա, եւ ուզում եմ, որ ուշադիր լինենք, կիսատ չլսեք այս մասը։ Դժողքի մասին պատկերացումներն են, եւ դժողքն է, որ շատ ժամանակ մղում է գործելու։ Գիտեք ինչի՞, որովհետև երբ որ դու գիտես այնտեղ ինչ կլինի, դու շտապում ես գործելու, որպեսի եթե հնարավոր է մեկին էլ քաշես եւ թույլ չտաս այնտեղ գնալու, պատմելու Քրիստոսի սիրո մասին, եւ դա մղում է ավելի արագ գործելու, եւ դա մղում է գործելու անժամանակ թե ժամանակ, տեղին թե անտեղին, պատմելու Քրիստոսի մեծ սիրո մասին, որ Աստված գալիս է, որ Տերը գալիս է, շտապեցեք, մտեք տապանի մեջ, որովհետև շուտով դուռը պիտի փակվի, եւ Տերն իր եկեղեցին վեր պիտի առնի, եւ այս աշխարհը բարկությունով պիտի հարվածվի։ Գիտեք, սա է, որ մղում է։ Եղբայրներից մեկը հարցրեց, ասեց, «Գոր եղբայր, եթե մենք փրկված ենք, ապա ինչ կարիք կա խոսալու դժողքի մասին»։ Գիտեք, մեկը մի ժամանակ ասեց, երբ որ եկեղեցին կորցնում է դժողքի մասին գիտելիքներն ու պատկերացումները, նա դադարում է գործելուց։ Դրանք մեզ մղում են, Քրիստոսին նա էր մղում, որ խաչը ելավ Քրիստոսը, որպեսի մենք այնտեղ չգնանք, մենք գնանք երկինք, սա մղիչ ուժ է, սա մղիչ գործոն է, սա Աստծո սերն է, որ գալիս է մեր մեջ և մղում է մեզ, որպեսի բոլոր մեղավորներին օգնենք, որպեսի դուրս գան այդտեղից։ Ամեն։ Եկեք զորանանք տիրոջ տեսիլքով եւ լցվենք տիրոջ տեսիլքով, որովհետեւ Տերը պիտի գա, եւ մենք դեմ առ դեմ, հայացք առ հայացք պիտի հանդիպենք նրան։ Եթե դու կոտրված ես, եթե ինչ-որ բան քեզ խանգարում է սիրելներ, ուզում եմ ասել, հենց այս վարկյանին, այսօր է ժամանակը, չհետաձգեք, երկիրը կամ ինչ-որ մեկը քո ականջին տարբեր բաներ կփսփսա, մարդամեկը չի ուզում, որ դու լացվես ուրախությունով, բայց կամ մեկը, որ եկել է, որպեսի դու կյանք ունենաս, եւ ունենաս ուրախությունով, էլ ավելիով լեցուն կյանք ունենաս, ամեն։ Սիրտդ բացի տիրոջ առաջ եւ ասա օրհնյալ իմ Տեր,
այսօր է ժամանակը, ես ուզում եմ, որ դու նորոգես իմ տեսիլքը, ուզում եմ, որ իմ ներսում վառես երկնային տեսիլքը, որովհետև դեմ արդեն պիտի տեսնեմ քեզ, երբ որ ամպերով վերադառնան, ալելույա։ Եկեք ոտքի կանգնենք եւ օրհնենք մեր հրաշալի Տիրոջը։ Ալելույա։ Օրհնյա լինի Աստծո որդու անունը։ Նա սովրեցի Հիսուս, օրհնում ենք քեզ։ Փառք ու պատիվ քեզ Տեր, շնորհակալ ենք։ Թող քո ժողովուրդը օրհնյա լինի։ Աստծո խոսքն ասում է, երբ իր ժառանգությունը հոգնած է, Տերը երկնքից անձրև է ուղարկում եւ թարմացնում է իր հոգնած ժառանգությունը։ Թող Տիրոջ շնորհքն ու թարմ անձրևը իջնի ամենքիս վրա։ Hallelujah. Hallelujah. Oh, yeah.